Պատահական չէ, որ հայերի էթնիկ միակերպությունը արդեն հարցակումների է ենթարկվում թուրք և թուրքամետ հեղինակների կողմից։ Օրինակ, հայտնի թուրք կեղծարար պատմաբան Քյամուրան Կուրունը գրում է, թե հայերը որևէ հին և նոր հայերը որևէ նմանություն չունեն։ Նրան ձայնակցում է մեկ այլ հայտնի ազգությամբ հայ, բայց ոչ իրականում հայ հեղինակ, տխրահարճակ Ռոնալդ Սյունին, որ ահա այսպես է գրում հայերի գենետիկայի մասին։ Գուցե, գրում է Սյունին, կան գենետիկ կապեր այդ հին ժողովրդի և այսօր խորթային Հայաստանում ապրող ոմանց միջև, սակայն ապրած լինելով արևել կարևմուտք միգրացիաների, ներխուժումների, զավթումների և դաժան բնաջնջումների անկայուն տարածաշրջանում, արդի հայերը ավելի շատ էթնիկ միախառնումների արդյունք են, քան ուրարտուի կենսաբանական մաքրարյուն ժառանգներ։ Դարերը ստիպեցին մեզ տարածվել։ Տարածվեցինք, բայց մնացինք ճանաչելի։ Թեկուզ շատ հեռվից ու շատ տարիներ անց։ Ժամանակը չազդեց մեր էթնիկ միատարության ու ինքնատիպության վրա։ Մենք պահպանեցինք մեր գենոտիպը։ Հայ ժողովրդի անօրինակ կենսունակությունը հազարամյակների միջով անցնելու այդ աղետները դիմագրավելու և ինչև մեր օրերը հասնելու պատմական փաստը կարիք ունի լուրջ գիտական հետազոտությունների հասկանալու համար այդ ֆենոմենը և ոչ խոհանոցային զրույցների միջոցով պարզելու համար, թե ինչ է իրականում թաքնված այս առեղծվածի հետ։ Մի շարք պատճառներ են նպաստել, պատմական, սոցիալական, դավանական հանգամանքներ են նպաստել հայ ժողովրդի այս կենսունակությանը։ Դրանցից մեկն էլ հենց հայոց գենետիկան է։ Այսինքն, հայերը հազարամյակներ շարունակ ապրել են բավական հայտնի սոցիալական կենսաբանական մի երևույթ, որը կոչվում է փաստական էնդոգամիա, այսինքն խառն ամուսնությունները հայերի միջավայրում կազմել են խիստ աննշան տոկոս։ Այդպես է եղել նույնիսկ և անցյալում, և նույնիսկ խորթային միության տարիներին, երբ բոլոր խորթային հանրապետություններից ամենաքիչ խառն ամուսնությունները գրանցվում էին Հայաստանում, մոտավորապես 5-6%, ինչտեղ համեմատելու դեպքում կարելի է նկատել, որ Լատվիայում մոտ 50% էր հասնում այդ թիվը, Ուկրաինայում մոտ 40%-ի։ Արմենոյի տիպի խոր հնությունը և լայն տարածում առաջավոր Ասիայի և հարավային Եվրոպայի տարածքներում խոսում է այն մասին, որ այդ մարդաբանական տիպը դոմինանտ գերիշխող է եղել այդ տարածքներում և անդրինացին, այսինքն առաջնային է եղել հայկական լեռնաշխարհում։ Տարբեր մարդաբաններ, տարբեր ազգերի պատկանող մարդաբաններ ուսուցաբերել են արմենոյի տիպի ուսումնասիրման հարցը, որովհետև այդ տիպի գենեզիսի հարցը, ծագումնաբանության հարցը ի վերջո հանգեցրել է բոլոր առաջավոր ասիական հնագույն մշակույթների ու ժողովրդների ծագման հարցին։ Դարեր շարունակ հայերը մեծ թվերով ձուլվել են այլ օտար ազգերի մեջ, և լեհերի, և ռուսների, և օսմանցի թուրքերի, և պարսիկների, և նույնիսկ վրացիների մեջ։ Սակայն հայերը իրենց մեջ չեն զուլել
այլ էթնոսների ներկայացուցիչների մի այնպիսի նշանակալից տիպ, որը կարող էր գենետիկ զգալի որակափոխությունների առիթ տալ։ 1927 թվականին լույս է տեսել Վալերիան Բունակի Կրանյա Արմենիկա հայկական գանգ աշխատությունը, որտեղ նա ուսումնասիրելով սրբապատկերային նյութը, Սևանի ավազանից պեղված բրոնզե դարան նյութը և ժամանակակից հայերի գանգաբանական նյութը, որը նա ինքը իր ձեռքով հավաքել է դերձորի անապատից, այսինքն Եղևնի զոհերի գանգերը, բոլորը համեմատելով իրար հետ, նա հանգել է այն եզրակացությանը, որ արմենոիդ տիպը առաջացել է այնքան վաղ դարաշրջաններում, որ նույնիսկ հասանելի չէ ուսումնասիրողին։ Էնցիկլոպեդիա Բրիտանիկայում օրինակ, ահա այսպես են նկարագրված հայերը։ Հայերն ունեն շատ բնորոշ և միատեսակ դիմագծեր, նրանք բարձրահասակ են ու թուխ, նրանց աչքերը մեծ են, քիթը երկար, բավական բարակ, ուղիղ կամ թեթևակիորեն արծվային, հաճախ ծայրին թեքված։ Նրանք չափազանց կարճագլուխ են, հայկական տիպիկ գլուխը կարճ է, այն ուղագծորեն բարձրանում է վզից վերև, այնպես որ գանգն ընդունում է կոնուսաձև տեսք։ Հետաքրքիր է, որ ճիշտ նման նույնատիպ դիմագծեր կարելի է տեսնել նաև մեր թվարկությունից առաջ հայկական կտրված հայկական դրամների վրա և Տիգրան Մեծի դիմագծերն են այդպիսին և Արտաշես երկրորդինը և Արտավազդ երկրորդինը։ Բացի դրանից հայերը ուսումնասիրվում են մեր ժամանակներում թե օդոնտոլոգիայի ադամնաբանության բնագավառում, թե դերմատագլիֆիկայի, այսինքն ձեռնամաշկի գծանկարների բնագավառում, թե ուսումնասիրվում են հայերի արյան խմբերը բժիշկների կողմից, բացի դրանից ուսումնասիրվել են գանգի վրա հավելյալ ոսկրերը, որոնք նույնպես խիստ ժառանգական միտումնավորություն են ցույց տալիս, և ուսումնասիրելով այդ հավելյալ ոսկրերը և համեմատելով ժամանակակից հայերին կարճախպյուրի, ակունքի, շիրակավանի և այլ ուրեմն տարածքներից պեղված գանգանյութի հետ, օգտագործելով մի որոշ հատուկ մեթոդ, որը կոչվում է ժառանգական հեռավորությունների մեթոդ, պոպուլյացիոն գենետիկայում դա ընդունված մեթոդ է, նույնպես ցույց է տրվել, թե ինչքան մոտ են իրար հայկական թե տարածքային և թե ժամանակագրական տարբեր խմբերը, փաստորեն ոչ մի տարամիտում, ոչ մի տարբերակում չի նկատվում այդ հատկանիշների բնագավառում հայերին ուսումնասիրելիս։ Այս էնդոգամիային, այսինքն խառնամուսնությունների բացակայությանը նպաստած պատմական գործոններից նշենք երեք հիմնականը։ Հայաստանը արդեն մեր թվարկությունից առաջ միատար էթնիկ կազմ ուներ, սա նաև հիշում է հույն աշխարհագրագետ Ստրաբոնը, հայերը կրոնական, դավանաբանական պատճառներից ելնելով պարզապես չէին կարող ամուսնանալ այլ ազգերի ներկայացուցիչների հետ։ Հայաստանը և հայ ժողովուրդը վերջին 2000-ամյակում ապրում էին բավական ծանր ժամանակաշրջան, իսկ 13-րդ դարից հետո, երբ Հայաստանում արդեն կործանվեց հայկական իշխանությունը, հայանալը պարզապես ձեռնտու չէր այլ էթնոսների ներկայացուցիչների։ Ինչ վերաբերվում է դերմատագլիֆիկային, այսինքն ձեռնամաշկի գծանկարների հատկանիշներին, ապա բացի փաստացի նյութ ուսումնասիրելուց հաշվարկվել է հայ ժողովրդի ժառանգական մակարդակի դիֆերենցումը, այսինքն տարբերակումը մայրական նախախմբից, մայրական նախապոպուլյացիայից և ժամանակակից հայերի ժառանգական մակարդակը։ Եվ շատ
հետաքրքիր ու շատ ցուցադրական ձևով երևացել է, թե ինչքան մեծ միակերպություն է նկատվում մեր ժողովրդի ժառանգական պատկերի մեջ, և մեր ժառանգական դիֆերենցումը տանում է ժողովրդին էլ ավելի դեպի մեծ կոնսոլիդացում, այսինքն դեպի էլ ավելի միակերպություն։ Այստեղ կարելի է հիշել մի ծանոթ մտապատճեն, որ իբր այդ ճնշումների ժամանակ, որոնց ենթարկվել են հայերը, հաճախ են եղել հայ կանանց բռնաբարություններ, զանգվածային բռնաբարություններ, և իբր մինչև այսօր մեր ժողովրդի մեջ կարելի է լսել այդպիսի բաներ, որ տեսեք, սրադեմքն այնպիսին է, որ նա ուրեմն այդ սերունդներից է, իրականում սա սխալ, բացարձակ սխալ մեկնաբանություն է, որովհետև թեև իսկապես եղել են այդպիսի դեպքեր, սակայն դրանց թիվը չնչին է եղել, ժամանակի հատվածում դրանց հաճախականությունը շատ փոքր է եղել, կարող էր կրկրվել այդպիսի մի դեպք, ասենք 300 տարին մեկ որևէ գյուղի կամ շրջանի նկատմամբ, և նույն հայերը իմանալով նման դեպքերի մասին, պարզապես այդ սերունդները ոչնչացվել են։ Ժամանակակից հայերի գեները այսօր դա մեր նախնիների ուղերձն են դեպի մեզ, և իրենց մեջ պարունակում են հազարամյակների ընթացքում կուտակված բավականին մեծ տեղեկատվություն։ Պոպուլյացիոն գենետիկայում հայտնի է, որ մեկուսացումը հանգեցնում է գեների դրեյֆին, գեների դրեյֆ ասելով մենք հասկանում ենք գեների պատահական չուղորդված ուրեմն տարբերակումները, խաթարումները, որոնք ի վերջո հանգեցնում են տվյալ բնակչության, տվյալ խմբի հոմոզիգոտացման, այսինքն միակերպությանը։ Եվ այդպիսի միակերպության դեպքում որևէ հատկանիշ կարող է փոփոխվել միայն 50 սերունդների ընթացքում։ Իսկ եթե մենք հաշվի առնենք, որ մի սերունդի միջին տարիքը 25 տարի է, ապա կպահանջվի 1250 տարի, որպեսզի որևէ միջազգային հատկանիշ փոփոխություն կրի այդպիսի մեկուսացման դեպքում։ Այսպիսով հայերը շարունակաբար պահպանել են միատարությունը, հենց էթնիկ միատարությունը, որն ունեցել է բազմաթիվ սոցիալական հետևանքներ, որոնցից են էնդոգամիայի ազգատարանջատիչ դերը, հայոց գենետիկայի ազգատարանջատիչ դերը, ազգապահպան դերը և ազգահամախմբող դերը։ Կարելի է ասել, որ հայոց ենդոգամիան և հայոց գենետիկան հենց հայկական ինքնության հիմնակարերից մեկն է։ Մեր պատմությունը լի է միգրացիաներով, տեղաշարժերով, լինեին դրանք ինքնական, թե բռնի, որոնք ի վերջո հանգեցնում էին տարբեր հայկական միկրոպոպուլյացիաների, տարբեր ենթախմբերի մետիսացմանը, այսինքն գեների խառնմանը, որոնք չեզոքացնում էին այն տարբերությունները, որոնք կուտակվել էին ուրեմն դարերի ընթացքում։ Նույնպես խթանում էին նրան, որ հայրական մեր նախնիների գեների տոկոսային առավելությունը միշտ պահպանվի։ Եթե համեմատենք հայերին մյուս ազգերի հետ գենետիկ տեսանկյունից, կարելի ասել, որ այսօր հայ հորից և մորից ծնված հայը շատ մոտ է կանգնած կամ նույնն է գենետիկորեն մեզանից 2-3 հազար տարի առաջ ապրած հայի հետ։ Նույնը չի կարելի ասել բնականաբար եվրոպական ազգերի մասին, ասենք այսօրվա ֆրանսիացուն, եթե համեմատենք 10-րդ տարում ֆրանսիայի տարածքում ապրած բնակչի հետ, նա գենետիկորեն նույնպես մեծապես տարբերվելու է, էլ չխոսենք երիտասարդ ազգերի մասին, ինչպիսիք են բրազիլացիները, նույն թուրքերը,
ամերիկացիները, ռուսները, նրանք էլ նույնպես գենետիկորեն 21-րդ դարի սկզբի ռուսը, թուրքը, բրազիլացին մի քանի դար առաջ ապրած բնակչի հետ բացարձակ տարբեր կոդավորում ունի։ Պոպուլյացիոն գենետիկայում գոյություն ունի մի հասկացողություն, դա պոպուլյացիոն ալիքներն են կամ կյանքի ալիքներն են, այսինքն ժողովրդի գեների ուրեմն եւ չափսը եւ որակը եւ քանակը եւ որակը թե անկում են ապրում պատմական ինչ որ շրջանում եւ թե վերելք են ապրում եւ այդ պոպուլյացիոն ալիքների անկումը նկատվում է մեր ժողովրդի մոտ առկա է մինչեւ նույնիսկ մեր օրերը, մինչեւ ասենք 20-րդ դարի վերջը, երբ Սումգայիթից, Բաքվից բռնագաղթվեցին հայերը, սակայն հաստորեն այս դեպքում էլ մի հսկայական գենոֆոնդի մի մեծ չափս հայ ժողովրդի, որը մեկուսացած ապրում էր իր տարածքներում, եկավ, տեղահանվեց եւ խառնվեց մեր ուրեմն նախնիների գենոֆոնդի հետ։ Մեծ դեր է պատկանում ընտանիքին փոխանցելու համար մշակութային ժառանգությունը հաջորդ սերունդներին։ Եթե ընտանիքի անդամները սերնդե սերունդ պատկանել են նույն էթնիկ խմբին, նույն ազգին, ապա հասկանալի է, որ նրանք փոխանցել են նաև սերնդե սերունդ նույն այդ ազգի մշակույթը եւ հոգեվոր եւ իր նյութականացված տեսքով իրենց հաջորդ սերունդներին։ Մեր գենոֆոնդը բավականին ուժեղ է, առողջ է և դիմացկուն, և հայերը կգոյատևեն դեր շատ երկար տարիներ, հարյուրամյակներ և հազարամյակներ։ Մենք նույնն ենք այսօր, նույնն ենք ինչպես մի քանի հազար տարի առաջ։ Սա ենթադրում է, որ հայը իր գենոտիպը, միատարությունը դեռ կտանի այնքան, որքան գոյություն ունի, ինչու չէ, նաև մարդկությունը։